Ժամանակի հետ հաշվարկը սև ուրբաթի համար է արտասահմանյան խանութների հայտարարած տարվա ամենամեծ զեղչերին օնլայն առևտրի շնորհիվ վերջին տարիներին նաև հայաստանյան սպառողն է անհամբեր սպասում։ Հիմնականը նոր տարվա նվերներն են, որ բարեկամներին, ընտանիքի անդամներին ուզում եմ անել, դրանք սպասում եմ սև ուրբաթին։ Զեղչով գնումների շաբաթը սկսված է պիկը կլինի բում Black Friday-ին, հետո հերթը կհասնի կիբեր երկու շաբթին։ Հերակա շոպինգի սիրահարների օրացույցն է ներկայացնում դրսի շուկաների հետ մեր երկրի էլեկտրոնային առևտրի մոտ 70%-ը սպասարկող գլոբինգ ընկերության հիմնադիր տնօրենը։ Սև ուրբաթի ժամանակ մարդկանց գնումները 3-4 անգամ աճում են սովորական շրջանից։ Նախորդ տարվա համեմատ մոտավորապես 20%-ի աճ կա Հայաստանում օնլայն գնումների։ Մեր սպառողը քանակով ամենաշատ պատվերը տալիս է չինական կայքերին, որին հաջորդում են ամերիկյան, ապա եւ անգլիական ցանցերը։ Ամենահաճախ ձեռք բերվող ապրանքը էլեկտրատեխնիկան է, նաեւ խաղալիք, ավտոմեքենաների պահեստամասեր, տարբեր աքսեսուարներ։ Ինտերնետ գնումների ամենամեծ մասը մոտ 35% բաժին է ընկնում հագուստին։ Ամեն ինչ, ամենի սկսած երեխեքի, ասեք թե շորերից, բանտարը Տարբերությունը բավականին մեծ է, համ գումարի, համ ընտրության, համ ավելի շուտ ես կարողանում ավելի նորաձև հագուստ ավելի շուտ ձեռք բերել։ Ապրանքի որակի ու չափսերի հարցում չսխալվելու համար ճիշտ է օգտվել լիցենզավորված կայքերից։ Ռիսկը, թե գործարքի ժամանակ օգտագործվող բանկային քարտից փող կկորչի կամ այլ խարդախության թիրախ կդառնակ, աշխարհում օնլայն առևտրի զարգացման հետ մարել է պնդում են այստեղ։ Նախկինում լինում էին պրակտիկաներ, որ հաճախորդները պահպանում էին մեկ քարտ միայն օնլայն գնումների համար, բայց ներկա պահին վստահությունը այնքան է բարձրացել, որ տվյալ պրակտիկան այլևս չի կիրառվում։ Գլոբինգի գնահատումների համաձայն COVID-ից սկսած Հայաստանի ինտերնետ առևտրի ծավալը 15%-ով ավելացել է։ Չնայած կորոնայի պատճառով դժվարացել թանկացել են ինչպես ինքնաթիռով, այնպես էլ կոնտեյներային բեռնափոխադրումները եւ ԱՄՆ-ից եւ Չինաստանից։ Գնաճ եղել է գրեթե բոլոր ուղղություններով COVID-ի հետևանքով, բայց ուղղություն կա, որտեղ եղել է ընդհանրենք 5-7%-ով, ուղղություն կա, որտեղ եղել է 300%-ով։ Այդ ամենից անկախ ընկերությունը տարեկան միջինը 1.2 միլիոն հատ պատվեր գնում է տեղափոխում Հայաստան։ Գումարային չէ, բայց մեկ շնչին բաժին ընկնող ինտերնետ առևտրի քանակի առումով երկիրը հայտնվել է առաջատարների շարքում։ Բավական է ընտանիքից ընկերներից մեկը գրանցվի, դառնում է շրջապատի գործարքները ձևակերպող։ Վիրտուալ գործարքների տարածումն իրենց ընկերության օրինակով բացատրում է Դավիթ Հարությունյանը։ Ակտիվ օգտվում է մոտ 250,000 անձամբ, ոլորտից օգտվում է մոտ 500,000 մարդ, ինչը ի դեպ աշխարհի ցուցանիշներով ամենատարածվածներից մեկն է։ Այսինքն Հայաստանը միջազգային օնլայն գնումներով արդեն հասել է ամենաշատ միջազգային օնլայն գնում կատարող երկրներին՝ Դուբայ, Քաթար, Ավստրալիա։ Հաջողում օգտվում ինչ որ կապված IT ոլորտում, այդպես մի բան է, որ ստեղում չի ճարվում։ Ինչ բավերականությամբ է հաբրանքները պատվիրում են։ Ամսական 1-2 անգամ։ Ի դեպ հայաստանյան պատվերների աճի շնորհիվ ընկերությունն այս ընթացքում հաջողացրել է գլոբինգի բիզնեսը ներդնել նաև Ղազախստանում եւ Ուզբեկստանում, ընդ որում առանց ֆինանսների ներգրավման սեփական ռեսուրսներով։ Ղազախական ընկերությունը 100%-ով պատկանում է հայկական ընկերությանը։ Վերջի 1 տարին ղազախական շուկայում ենք առաջատարը, ուտք են գործել նաև ուզբեկական շուկայում, կես ամիս առաջ Ուզբեկստանը բավականին ակտիվ է, վստահ եմ, որ ամենաշատը կես տարվա մեջ ուզբեկական շուկայում կդառնանք առաջատար։ Այնպես որ ընձուղ Ջորջը հիմա հետևում է 3 երկրի ընդհանուր մոտ 50 միլիոնանոց բնակչության օնլայն առևտրին։ Հերմինե Բաղդասարյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։